Հայաստանի Ռաֆայել Ջավախ կրթամշակութային եւ երիտասարդության կենտրոնի սաները եւ ուսուցչական կազմը ուխտագնացությամբ 2016 թվականի նոյեմբերի 6-ին եղան Թբիլիսիում, այցելեցին հայոց եկեղեցիներ։ Ուսուցիչներն ու սաները ծաղիկներ խոնարհեցին Խոջիվանքի մեծած մեծերի պանթեոնում հնչող հայոց մեծերի շիրիմներին։ Դե արդեն 3 տարի է մեր կենտրոնը գործում, մեր երեխաների երազանք է, կարծես քանի տարի էր ուզում ենք մենք այցի գալ Հայարտուն կենտրոն, դե իրենց համար էլ հետաքրքիր էր այստեղ ելույթ ունենային, ցույց տային իրենց աշխատանքը եւ պարոն Սնխչյանը եւ մեր խմբավարները, որ այսօր ներկայացրեցին իրենց աշխատանքի սարքյունքներ։ Սրբազան հայրը շատ ուշադրությամբ հետևում է մեր կենտրոնին եւ մեր փոխարաշնորթ հայր Բաբկեն Սալգանը նույնպես, նրանք են մասնակցում են, բոլորն են հետաքրքրված են եւ մեր մշակութային գործի կենտրոնը այսօր գործում է եւ իր աշխատանքը եւ իր պատուգները ունի։ Օկտավորները այցելեցին նաև Հավլաբարի Սուրբ Էջմիածին եկեղեցի եւ հյուրընկալվեցին Հայարտուն կենտրոնում՝ Կալուստ Գյուլբենկյան սրահում։ Ռաֆայել Ջավախ կենտրոնի սաները եկեղեցիք համերգ տվեցին Թբիլիսահայ համայնքի ներկայացուցիչների համար։ Ինչպես ասեմ, որ հասկանան, թե աշխարհում հացից բացի կա հացեկած։ Տեսնելուց զատ կա եւ տեսիլք, որ սեփական մորթուց էլ մոտ կա մագաղաց, կա լիացում ճառագայթված գրի լույսից։ Ինչպես ասեմ, որ ոստուկուշ շարից բացի կա շարական, երկինք տանող խոսքի շարոց, ու կա նարեկ, կա անձրևի կատկթոցից շարված կարոտ, կա գարունը ձյունը արել։ Թեմի Հովանու ներքո գործող Թբիլիսիի Հայարտուն, Բաթումիի Ալեքսանդր Մանթաշով եւ Նինոց Մինդայի Ռաֆայել Ջավախ կենտրոնների գործունեության նպատակն ընդհանուր է Վրաստանում մայրենի լեզվի, հայ ինքնության, հոգևոր եւ մշակութային արժեքների պաշտպանությունը, ինչը դրսեւորվեց կենտրոնի սաների ելույթներում։ Ռաֆայել Ջավախ կրթամշակութային երիտասարդական կենտրոնը այսօր հյուրընկալվել էր Թբիլիսիում Հայարտուն կենտրոնին եւ բերել էր իր երգչախումբը եւ իր ասմունքողների պարնասակումբը։ Այնտեղ երեխաները գողտրի քամեր տվեցին 17 երգերով եւ 8 բանաստեղծությամբ հանդես եկան։ Եվ կարծում եմ լավ տպավորություն թողինի, արդյոք անելիքները շատ են, որին շնորհակալություն եմ հայտնում կենտրոնին, որ իր ողջ կազմով, այո, թեմի առաջնորդի գլխավորությամբ եւ մեր բոլոր հոգեվոր դասին եւ Հայարտան ամբողջ խորհրդին, որոնք այստեղ օգնեցին մեզ, որպեսզի մեր երեխաների համերգը դրական, գեղեցիկ արձագանք ունենա եւ լավ անցնի։ Հոգեվոր, դասական ու ժողովրդական երգերի, ազգագրական մանիների ու ժամանակակից խմբերքերի անհատ եւ երգչախմբային կատարումները կենտրոնի առավոտ լուսո երգչախմբի կողմից արժանանում էին լեպլեցուն դահլիճի ունկնդրի ջերմ ընդունելության եւ բարձր գնահատականին։ Գիտեմ մի բան, որ այն ինչ որ ես ուզում էի ստացվեց։ Համարում եմ ստացված իմ մտադրված ռեպերտուարները, որովհետև այդ կարճ-կարճ հատվածները, որոնք ես արդեն մտածել էի, որ ինչու երկար, որ մի քիչ զանձրալի լինի, այդպես չլինի։ Այնպես անենք, որ իրար հետ բոլոր մանիները, շարականները, այդ հերթականությունները աշտանական կերպով ներկայացնենք
ու ավելի մատչելի լինի, ավելի շատ երևա, որ տեսեք ինչ կան հայկական մշակույթը ունի այսպիսի բազմաժանր մանիներ, բազմատեսակ։ Իսկ Պարնաս ասմունքի ստուդիայի հայրենիքին ու ժողովրդին, նրա հերոսական կամքին ու հաղթական ոգուն նվիրված հայ դասական, արևմտահայ, արդի վիրահայ գրականության նմուշների վարպետ արտասանությունը հայրենասիրության և ազգասիրության իսկական ոգեկոչում էր։ Ստուդիան ստեղծվեց այն ժամանակ, երբ ես դեռ դպրոցում էի, հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի, և ամբողջ կյանքում ինձ համար շատ կարևոր բան է եղել խոսքը ճիշտ տեղին ասելը։ Եվ մենք որոշեցինք այսպես մի առաքելություն։ Յուրաքանչյուր հեղինակ ուսումնասիրել առանձին, առանձին մասերով և յուրաքանչյուր բանաստեղծությունը նախկարտալ հասկանալ ինչի մասին է։ Ռաֆայել Ջավախ կենտրոնի սաների համերգը Հայարտուն կենտրոնում ավարտվեց Ներսես Շնորհալիև Առավոտ Լուսո երգչախմբերի համատեղ Հայաստան և Թբիլիսո երգերով։ Շնորհակալություն հայտնելով գեղարվեստական մեծ բավականության համար, բանաստեղծ թարգմանիչ Գիվի Շախնազարը արժևորեց նման հանդիպումները տարածաշրջանի և մայրաքաղաքի կենտրոնների ուսաների միջև։ Նա հույս հայտնեց, որ նման ընկերությունը լինի շարունակական։